Ժամանակ չի եղել, որ ես չհամաձայնվեմ։ Ինձ հրավիրել են, որ ներկայանամ այդ հարցերի շուրջ։ Խոսեմ, խնդրեմ, որը չժամանակ ես չեմ հրաժարվել, այլ հարցը, որ հանձնաժողովի անդամ լինելուց եմ ես հրաժարվել։ Իսկ մասնակցել հարց ու պատասխանին ես չեմ խուսափել ոչ ժամանակ եւ որոշի խնդիր չունեմ։ Ընդհանուր մենք այնիշ հայտարություն ես արել եմ, իմ տեսակետը, իմ մտքերը, իմ փաստերը, որը ես ունեի, ներկայացրել եմ քրական գործը հարուցելա հիմի ընթացքի մեջ, ինչով ավարտելու համբեր ենք տեսնել։